Փարեփցես, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի ընտրություններու հերթական թեկնածուն։ Արցախի խնդիրին շուրջ քննարկումներն այլ հարթակներ դեղափոխելու փորձերը կվնասեն տարածաշրջանի գայունության, Արդաքին Քոձոս նախարար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում ունեցած է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Կուտերեշի հետ։ Թրկական լիրայի անկումը երկին գրնավտանգավոր ճգնաժամի հանգեցնել։ Իրանի նախագահը հայտարարած է, որ իրենց ներկայությունը Սուրիո մեջ բահբանելու են մինչև ահապեգիչներու լրի ոչնչացումը։ Ֆրանսիայի արդաքին գործոս նախարար Սուրիո պատերազմը գրնավերաջի տարածաշրջանային անընդհատական հագամարտության։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ամենայն հայոց կաթողիկոս Քարեկին Եգորտի հետ սեպտեմբերի 24-ին այցելած է Նյու Յորքի հանրահայտ մետրոպոլիտեն թանգարանին մեջ բացված Արմենիա խորագիրով ցուցահանդեսը։ Սարգիս Դեմիրճյան ծնած է Դամասկոս 1962 թվականին, ուսումը ստացած է հայկական Զավարյան վարժարանեն ներս, ապրած է Լիբանան գործնական պատճառներով, ապա անգամը ևս փոխադրված է Սուրիա։ Մասնակցությամբ ոսկերիչ է ու գծավալ է գործերը իր սեբական աշխատանոցին մեջ։ Երիտասարդ հասակեն ներգրավված է ազգային տարբեր գործունեություններու մեջ, արդահայտելով հայրենասիրական պատրաստակամությունը և ծառայելով ազգի իրավունքներու պաշտպանության 9 բաստ, կփոփակի միանալ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին, ուր կկարողանա ավելի արդյունավետ կերպով մասնակցել ազգին խնդիրներուն լուծման գործընթացին։ Անին Ավասարդյան ծնած է 1988 թվականին Գյումրի, արմատներով Պասենի Թաշտավայրի Փուիկ Քուղեն։ 2017-2018 թվականներուն Արեմեդյան Հայաստանի Մշակույթի նախարարության պատասխանատուն էր։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, թեկնածությունը դրած է Արեմեդյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորության, ծառայելու համար ազգային իրավունքներուն նկատմամբ գիտակցություն տարածելու համայնքին և ժողովրդական շրջանակներեն ներս։ Նշենք, որ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի պատգամավորի թեկնածուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության թեկնածուին գոմե իրականացվող ստորագրահավաքը կգայանա հատուկ հաստատված ծևատուխտերու միջոցով։ Թեկնածուն պետք է ներկայացնե ինքնագեն սակրություն, գործունեության համարոտ ծրագիր և իր վերապատրաստման վկայականը։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կկազմվի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակիրն ունենալը բարդացիր է պատգամավորության թեկնածուին համար։ Թեկնածուն իր առաջադրման համար պետք է հավաքե և ներկայացնե Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ստորագրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արեմեդյան Հայաստանի հեռուստատեսության գայքեչեն։ Սեպտեմբերի 24-ին Արդաքին գործոս նախարար Զոհրաբ Մնացականյանը, ով Նյու Յորքի մեջ կգտնվի ՄԱԿ-ի գլխավոր խորհրդի 73-րդ նստաշրջանին մասնակցելու նպատակով, Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավորած պաշտոնական պատվիրակության գազմին մեջ հանդիպում ունեցավ Թունիսի արտգործնախարար Խեմայիս Ջինայուի հետ։ Անդրադարձ կատարելով Ղարաբաղյան հիմնախնդիրի կարգավորման, նախարար Մնացականյանը վերահաստատեց Հայաստանի հանձնարարությունը բացառապես ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահության հովանի ներքո հագամարտության խաղա հանկուցալուծման։ Այս նյութին շուրջ Հայաստանի արդաքին գործոս նախարարը նշեց նաև, որ Ղարաբաղյան հիմնախնդիրին շուրջ քննարկումները այլ հարթակներ դեղափոխելու փորձերը կվնասեն տարածաշրջանի գայունության ու խաղաղության հաստատման ուղղված միջազգային հանրության չանքերուն։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը սեպտեմբերի 24-ին ՄԱԿ-ի գետրոնադեղիին մեջ հանդիպում ունեցած է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Կուտերեշի հետ։ Վարչապետ Փաշինյանը կարևորած է Հայաստանի Հանրապետության Կառավարության և Միացյալ Ասկերու գազմագերբության միջև սերտ և ամուր համագործակցությունը ՄԱԿ-ի հրճագած արժեքներու պաշտպանության և ամրապնդման գործով։ Վարչապետը ընդգծած է, որ երկկողմ արդյունավետ փոխգործակցությունը կնպաստի մեր երկրին մեջ դարբեր ոլորտներու բարեփոխումներու իրականացման ու հույս հայտնած է, որ այդ ծրագիրը ոչ միայն կգրեն շարունակական բնույթ, այլև կստանան նոր աստակներ։ Վարչապետը ընդգծած է, որ Հայաստանը աշխուժորեն ներգրավված է ՄԱԿ-ի և անոր գարույցներու աշխատանքներուն և ավելցուցած է, որ ՄԱԿ-ի թիրախային հետակա աջակցությունը Հայաստանին գխթանե գամրաբնթե Հայաստանի զարգացման ներուժը։ Անտոնիո Կուտերեշը համոզմունք հայտնած է, որ Հայաստանի հետ արդյունավետ համագործակցությունը առավել գամրաբնթվի և գզարգանա։ Անդրադառնալով մեր երկրին մեջ տեղի ունեցած քաղաքական փոփոխություններուն, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը նշած է, որ Հայաստանի մեջ իշխանությունը խաղաղ փոխանցելու գործընթացը փայլուն օրինակ է, և հույս հայտնած է, որ մեր երկիրը կընթանա վերընթաց զարգացման ճանապարհով, իրականացնելով նորանոր բարեփոխումներ դարբեր ուղություններով։ Գոմերը միտքեր փոխանցած են Հայաստանի մեջ արդահերթ խորհրդարանական ընտրություններ կայացնելու շուրջ, և կարևորած են այդպիսի բարեփոխումներու իրականացումը, որոնք նույնիսկ տեխնիկապես կբացառեն ընդրախախտումներու հնարավորությունները,
Այդ ուղությամբ Նիկոլ Փաշինյանը կարևորած է մագի կողմի շարունակական տեխնիկական աջակցության անհրաժեշտությունը։ Հանդիպմանը ընդրադարձած եղած է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության ղեկավարման գործընթացին։ Վարչապետը շնորհակալություն հայտնած է գլխավոր քարտուղարին, Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղարկավորման ուղղությամբ ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներուն և ԵԱՀԳ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի չանքերուն լիակատար աջակցություն ցուցաբերելուն համար։ Թրքական լիրայի անգումը մեծ վնասներ հասցուցած է երկրի տնտեսության։ Լիրայի արժե զարգմամբ պայմանավորված միջազգային գործընկերներու հետ արևդուրի մեջ սկսալի սահմանափակումները կնկատվի։ Թրքական ընկերությունները իրենց գումարներով, եվրոյով և դոլարով շատ քիչ ապրանք կրնան ներգրել։ Օրինակ, գերմանական արդատրության մեքենաներու Թուրքիա արդահանումը այս տարվա առաջին 5 ամիսներուն, այսինքն նախքան թրքական լիրայի անգումը, նվազած է 4.5%-ով։ Ընդհանուր առմամբ, Թուրքիա հետ գերմանական ընկերություններուն արևդուրը երթալով հիասթափություն գառաջացել է։ 1994-ին 2011 թվականներուն Թուրքիա արդահանման ծավալները 3 միլիարդ են հասած են 20 միլիարդի։ Բայց ավելի ուշ արևդուրի մեջ խնդիրներ հարաճացան, արդահանման ծավալներու մեջ անգումներ նկատվեցան։ Լիրայի հետևանքով արդակին արևդուրին հետ հարաճացած խնդիրները գսկացվին ամենուր։ Հունգարական Ֆիգելո քաղաքական ամսագիրը գրած է, թե գենթանիներու արդահանման հարցով նույնպես խնդիրներ կան։ Քաղաքագետ Զոլտան Քիսելը նշած է, որ լիրայի արժե զարգման պատճառով որոշ թուրք հաջախորդներ չեն գրնար վճարումները կատարել, որպես արդյունք Թուրքիա ուղարկված գենթանիներուն մեկ մասը վերաթարցված է Հունգարիա։ Թրքական լիրայի արժե զարգումը լրջակույն խնդիրներ հարաճացուցած է նաև հացահատիկի ոլորտին։ Դոլարի նկատմամբ անգումներ կրանցող թրքական լիրայի ռեկորդային արժե զարգումները գրնան հանգեցնել հացի ճգնաժամի։ Օրինակ, Թուրքիա արդահանվող ռուսական ծորենի ծավալները սկալիորեն նվազած են, բահանցվող քիները կկարողանա վճարել միայն պետությունը։ Standard & Poor's American ընկերությունը նշած է, որ եթե հուլիս ամսվա սկիզբներուն օրական գուղարկվեր 20-25 նավ ծորեն, ապա այժմ օրական միայն 5 նավ գուղարկվի։ Ծորենի բակասությունը գրնակարավարության վտանգավոր ճգնաժամի հանգեցնել։ Այդ պատճառով էլ կառավարությունը օգոստոս ամսին վաճարկի հանած է բահուստային ծորենի մեկ մասը։ Թրքական լիրայի արժե զարգումի իրաստեցությունը թողած է նաև սիմիթի վրա։ Լիրայի արժե զարգման պատճառով 76% ամենուր սուղծած է վաճարվող սիմիթը։ Իրանը մտադիր է պահպանելու իր ներկայությունը Սուրիո մեջ այնքան ադեն, քանի այս երկրի մեջ գործող ահաբեկչական խմբավորումները ամբողջովին չեն ոչնչացած։ Այսօր մասին MBC-ին տված իր հարցազրույցին հայտարարած է Իրանի նախագահ Հասան Ռոհանին։ Մեր ներկայությունը Սուրիո մեջ պայմանավորված է սուրիական իշխանության կամքով, երբ Սուրիո մեջ ահաբեկիչները գբարդվին և ահաբեկչությունը այնտեղ գդադարեցներ գոյությունը, իսկ սուրիական իշխանությունները այլևս մեր գարիքը չեն սկար այդ ժամանակ, մեր ներկայությունը Սուրիո մեջ անիմաստ և աննպատակ կլա, նշած է Իրանի նախագահը։ Սուրիական քաղաքացիական պատերազմը գսպառնա վերաջելու միջին արևելյան տարածաշրջանին մեջ անընդհատական զինված հակամարտության։ Երկուշաբթի օր այսպիսի գարձիկ հայտնած է Ֆրանսայի արդակին գործոս նախարար Ժան-Ի Լեդրիանը, Նյու Յորքի ժամանելով մասնակցելու համար մագի գլխավոր խորհրդի 73-րդ նստաշրջանին։ Ֆրանսացի նախարարը ասաց է, որ Սուրիո մեջ խաղաղության հաստատումը այդ հագամարդության քաղաքական ղեկավարման մեջ է։ Բաշար Ասադի և անոր սադարողներու պատասխանատվության ոլորտին մեջ է այս հագամարդությունը ավարտելու քաղաքական որոշում կայացնելը։ Հակառակ բարակային վտանգ կա, որն այն գրնա անընդհատական պատերազմի վերածվիլ այս տարածաշրջանին մեջ, ասաց է Լոդրյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ամենայն հայոց կաթողիկոս Կարեկին II-ի հետ սեպտեմբերի 24-ին այցելած է Նյու Յորքի հանրահայտ մետրոպոլիտեն թանգարանի մեջ բացված Արմենիա խորակերով ցուցահանդեսը։ Վարչապետի աշխատակազմեն գահայտնեն, որ Փաշինյանը շրջայց կատարած է ցուցասրահներով, ծանոթացած է ներկայացված հայական արվեստի ու մշակույթի լավագույն նշումներուն, սկսած 4-րդ տարեն մինչև 17-րդ տար։ Վարչապետը նշած է, որ ցուցահանդեսին ներկայացված 14 տարերու հայկական ժառանգությունը իր անկին գլուխ գործոցներով ամբողջ աշխարհին հավաքված է աշխարհի ամենակարևոր թանգարաններեն մեկը հանդիսացող մետրոպոլիտեին մեջ։ Եվ իր համոզմունքն հայտնած է, որ այն անգասկած Միացյալ Նահանգներու մեջ պիտի փոխի Հայաստանի և հայկական արվեստի նկատմամբ ընկալումն ու քննահատականը։ Այս նշանավոր նախաձեռնության շնորհիվ մետրոպոլիտենի տասնյակ հազարավոր այցելուներ կձանոթանան մեր ազգի պատմական և մշակութային ժառանգության, որը առաջին ընդունված է քրիստոնեության որպես վեդական գրոն։ Այսօր կներկայացվին ավելի քան 140 նշումներ, պատկերազարդ ցերակիրներ, եկեղեցիներու մանրանկարներ, խաչքարեր, դպագիր կիրքեր և այլ եզակի ցուցանշումներ, ներառյալ Թորոս Ռոսլինի, Սարգիս Պիձագի, Թորոս Դարոնացու, Հակոբ Չուղայեցու, Գրիգոր Դատևացու ստեղծագործությունները, ասաց վարչապետը, ավելցնելով, որ շատերու համար մետրոպոլիտենի մեջ Հայաստան ցուցահանդեսը երազանքի իրականացում է։
Ցուցահանդեսը կներկայացնե հայկական արվեստի ու մշակութային լավագույն նշումները, սկսած 4-րդ տարեն մինչև 17-րդ տար։ Ցուցադրությունը նվիրված է հայ ժողովրդի քաղարվեստական և մշակութային ձեռքբերումներուն։ Համաշխարհային դեսանգյունով ցուցադրության ներկայացված են թիվով 140 նշումներ։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գոմիդասի «Ելյելը» ստեղծագործությունը «Հովեր» երգչախումբի կատարողությամբ։ Դեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։